Ինչ է անում Հայաստանը, ինչ է անում հայ ժողովուրդը այս ոճրագործության դեմ, մշակութային ցեղասպանության դեմ պայքարելու համար։ Ավելի լավ է ասեք, ինչ կարող է անի։ Կարող է շատ բան անել, չեմ ասում, որ այնքան շատ բան, որ 100%-ով կարող է Ադրբեջանի ձեռքերը, այդպես ասալ, կտրել, ոչինչ չանել, բայց նվազագույնն անգամ չի անում։ Տեսեք, ես փաստ բերեմ, որ ես արդեն նշեցինք մարդկային եղեռնագործության, ցեղասպանության 111 ամյակը։ Դրանից հետո Թուրքիայի տարածքում եղած հայկական ժառանգությունը մոտարապես թվական տվյալներով եթե ասեմ, 18 հազարից ավելի, ներողություն, 170 հազարից ավելի հայկական հուշարձանների գրեթե 99%-ը վերացրեցին։ Այսօր չնչին մասն է մնում։ Եւ շատ հուշարձաններ մնացին անհայտ եւ հայ ժողովրդին, եւ հայագիտությանը, եւ առհասարակ աշխարհին։ Դրա շարունակությունը Ադրբեջանն է անում։